25 թվի սեպտեմբերի 28-ին դասանցները որոշեցինք հավաքվել եւ Երևանից գալուց որոշեցինք մտնել Նորավանք, մոմեր վառել, նոր գնալ։ Ահա եւ դասընկերուհիներս, Քարի մեջ որ կա։ Սիլվանա, տիկինս ա, բարով եք եկել։ Ապրես, Սուրեթոր մեզի նվիրեցին։ Իմանա, Մեսնա, Գայանա, բարով եք եկել։ Հալա կեսն էլ ներսը մեզ են սպասում, հեսա կգտնենք մնացածին։ Գտանք մնացածին։ Արա, ով կասի, 45 տարի առաջ ավարտել ենք։ Привет, ախպեր ջան։ Ոնց է։ Привет, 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 привет. Չի ճանաչում։ Հա, չէ, ճանաչում, привет, Մերլեն ջան։ Իմ ու Կիմայ։ Ոնց է, ջան։ Հաջողություն մի ասա։ Փոխվել ա, չէ՞, Սիլվան։ Շատ։ Точно ռուսական тётюля։ Դե արեք, կայնեք, մի հատ նկարվենք։ Մեջ։ Նա ասես ուղղակի էքսպո, ասես ամբողջ Ամենակարևոր բանը՝ խաղաղություն, առողջություն։ Պրոդյուսեր, բիզնեսմեն Սիլվա Հակոբյանի հայրն է։ Երգչուհի։ Հասարել եմ եղել 25 տարի։ Փրկիր եւ ազատիր երևելի աներում թշնամիներից, արժանամյա գոհությամբ փառավորենք քեզ, Հոր։ Եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Քարի մեջ։ Մենք Նորավանքի ճանապարհին ենք։ Իսկ հիմա Օլիկի մեքենան գալիս է։ Вообще в центре. Աման Էս էլ մեր վայքը։ Ստե 9 անգամ եկել եմ, Բոբի կինոն եմ նայել, 9 անգամ։ Վերգինը մեր դասարանցի է, չէ՞։ Չէ՞, մեր դասարանցի է, չէ՞։ Մի բան եմ ուզում ասել դրան։ Դու մեր դասարանցի ես։ Դու զգաս եք, ոչ փեսաներն են տան, ոչ էլ մարդները։ Ասեմ, չասեմ, մեկ ասի, սիրում եմ քեզ։ Ես էլ քոնն եմ սիրալ։ Պարոն Գրիգորյանը ընտանիքով հանդերձ։ Սենց անենք, որ սաղ լեն։ Էն բացական ով է անդեից։ Հա, Գայան, մի հատ էդ թարդան քաշ։ Ահա, Գայանեն։ Կիման, համեստը։ Ո՞վ, ո՞վ։ Ասա։ Սայաթովան ինչ էր ասում։ Ասա, խուսա, թող Սիլվա թե բացվի, բաղջունս էլ զոկանչս թե բացվի։ Աբրես դու։ Ասեմ, չիմացողների համար Սիլվանա, որովհետև չէի ճանաչի, որ մեկը նայել։ Ես թոնիր կառնեմ անդր։ Բերեք խմենք 10-ի չէի կենացը։ Պահ, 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 բրյանը, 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 պահ, տաշ, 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 տաշ։ Արա, վայ, չուտողի։ Ափսոս, ես շուտ չգնացի, գառան դե նկարեին, որ ինչ ենք ուտում։ Այսպես։ Հակոբին համար են այս նկարների լռ։ Համեստ ասում եմ, հետևներից ես նկարում։ Ես մարդու հասկացողության վրա։ Մարդու հասկացողության։ Ամեն ինչ կա, բայց գույքը ինչ գույքը։ Ահա, всё։ Պրծանք սաղից։ Ես վիդեո եմ անում, խնդրում եմ ձեռքով, ձեռքով, ձեռքով։ Արդյոք ովքեր են։ Մի հատ նկար ինձ, մեռասես բաներ անելով։ Չեմ տեսել։ Էքսկուրսիայից հետո եկանք Ջերմուկի նաբերեժնի և այժմ նստած ենք ողջ սաստավով։ Ժողովուրդ ջան, նայեք, բարևներ արեք։ Օպա, Գրիշ, ձեն արեք, ձեր տունը շինվի։ Ջերմուկում էլ Գրիշ է, Գրիգորի։ Ա, Գրիգորի, Գրիգորի։ Եվ տեսաք, ովքեր են նստած, մնացածը ինչ ասեմ, որ ստե չեն։ Լավ մնացեք, սպասեք հաջորդ նորություններին։ Հաջորդ օր առավոտյան։ Ապրեն աղջիկները։ Արա, ի ձուկը, հալին ձուկը մնացել, ձուկը մնացել։ Արա, չէ, չդու իմ մարդ խաչտի։ Ագո, ձուկը չի մնացել, որ դառնեք այդ ձուկը ուտել։ Հա, կարելի է, էլ է։ Այն վաղ կրճոններն է ուտել, ամենալավ խամուր վախտը կլինի։ Կարա մի քիչ անցնա, անցած է։ Զանգերը, հե։ Տես հաջողության նշան է, ինչ շուկա։ Ինչ լավն ես։ Բան էլ չկա, տայինք ուտել, արա։ Ժամանակ է եկել։ Ավելի լավ է բան։ Արա, բայց դե ինչ է, ինչ տուն է, ինչ է։ Ես յա Շաքեները։ Մամա ջան։ Ինչ տար հետ կեթայ։ Էլա, էլա։ Արսենը էլա։ Արի, արի, ջան, արի, պոչցես բռնի, որ եթան։ Էս Շաքիի ջրվեժը։ Ո՞ր թվի կառույց է։ Մեկը 5-րդ դարա, մեկը 1000 թիվ, սա 1006։ Փաստորեն մեկը 5-րդ դար, մեկը 1000, մեկն էլ 1300, հա։ 1006, 1006։ Բայց ոբշի համալիրը կոչվում է Որոտավանք։ Ապեր, այդ որտե՞ց էր գալի։ Արմենը որ ասում է, Այդ որտե՞ց էր գալի։ Իրանց տուն գան։ Այո։ Այս կգան։ Ինչ եք անում, Սերի։ Ո՞վ, էդ ինչ գործ ես, ապեր։ Ապե, համատեղ ամերիկանո։ Հաճելին օգտակարի է։ Ջորջ, ինչ եք անում, ալ մի հատ ստե նայեք։ Էդ ինչ գործ։ Մենք ուտում ենք մարոժնի, սպասում ենք ամերիկանոյին։ Երկար ճամփորդությունը մեզ բերեց հասցրեց Տաթևի վանք։ Շատ գեղեցիկ կառույց, որտեղ չկա մեկ հայ, ինձ թվում է, որ եղած չլինի։ Ուզում եմ ցուցադրեմ ողջ քաղաքի գեղեցկությունը։ Որտեղ ուզի քնի, որտեղ ուզի պառկի, ինչ ուզի անի։ Արա, դե լավն ենք, էլի հոզոր չի, մեռնեմ ձեզ ջանին ես։ Դե, ինչպիսի տպավորություններ ունեք։ Ինչ կարանք ասենք մենք, Հովիկ ջան։ Կարանք ասենք, որ Հայաստանը թանգարան է բաց երկնքի տակ։ Լրիվ, Հայաստան աշխարհում չկա, չի էլ լինելու, բայց հետո շատ հզոր ա լինելու։ Այո։ Սաղ աշխարհը կձգտի գոնե մեկ անգամ տեսնել մեր Հայաստանը։ Քանի որ մենք արդեն 47 տարվա շրջանավարտներ ենք, չհաշված ևս 10 տարի միասին սովորել ենք, եղավ 57, իսկ դա մեկ եղբայրություն, քրություն, աղբերություն ա։ Հետևում տենում եք մեր սիրուններին, քաղցրներին։ Մի հատ ձեռով արեք, խոսքը ձեզ ա վերաբերվում, գովեցինք Հայաստանն ու ձեզ, ապրեն իմ աղջիկները։ Ձեզ կապեցինք Հայաստան, ձեզ կապեցինք Հայաստանի հետ։ Ես ասեցի, որ 47 տարի ավարտել ենք, գումարած 10 Այդ տարի ինչ էլ ասում, աբա, սովորել ենք։ 57 տարի 57 տարի, Էս ինչ ասում։ 57 տարի մենք միասին, ոչ մի քուր աղբեր այսքան Մի րոպե, միասին չեն 57 տարի, այդ մնացել։ տղա ջան, մենք հələ 6 տարեկանից, 60, Բանը չի գալ, հա։ Դեշերս թողնեմ։ Անուշ բոլորին, բարի ախորժակ։ Հիմա մենք, հա, հիմա մենք կուտենք չալաղաջները։ Ինչ ես ասեք հիմա։ Ասել եմ առանց ինձի չհանդիպեք ոչ մի անգամ։ Հա, դե ուրեմն դու պետք է ամիսը մեկ գաս է տաս, գաս է տաս, մինչև կկպտի։ Ես ամիսը մեկ չեք հանդիպում։ Հա, Ես ինչքան գալիս եմ նոր եք հանդիպում։ Ամիսը որ մեկ հանդիպեք, կարող ենք գնենք գրիչի ձեռը։ Բախտի սեզոնը։ 16 համար, 17 համար, թե 16, 17։ Մարգարյան Նայիրի։ Էլա ես եմ, ասաց ով ես։ Ով հետ։ Լավ, լավ։ Լավ, շատ չես կասել։ Հա, առաջի օրն է։ Ասաց մի հատ արի գրատախտակի մոտ։ Նայ, ասես։ Այս ես գայլ է գրատախտակի մոտ, էլ էլ դախ կայնացի։ Մի հատ Արա, սաղ լցի։ Ու այդ վախը մի Մեր դասարան էլ մտավ, մեր դասարան Վաչոյին ասաց ազգանունը Վաչիկ, մեր Վլոդն է։ Ասաց արի։ Եվ սա մեր վերջին ակորդն էր այսօրվա, չայ ու սուրճ, հեսա գաթան կգա։ Էդ էլ կուտենք, չայով կխմենք ու до свидания, Վայք։ До новых встреч. До свидания.